Այդ նորմերին ծանոթ վիճակում գալ դատարան։ Պաստորեն, չեղած նորմերի ես պարտավոր եմ ծանոթանալ, դուք չգիտեք։ Չեղած թե եղած դիպլոմատիկ։ Մուտքը խնդրում եմ ազատեք։ Ինչի համար։ Որպեսզի այլ քաղաքացիների մուտքը կարողանան կապվել դատական նիստերի դալի։ Ես ուզում եմ գնամ դատական նիստերի դալի։ Ուրեմն դուք պարտավոր եք, որի նկատմամբ բռնություն եք դարձրում։ Նախոր դատական նիստը պարտավոր եք ենթարկվել զրուցան։ Ձեր անկորտության պատճառով, ձեր անկորտության պատճառով։ Տեսեք, նախոր դատական նիստը կարող են դրանից ավելի բարձր խոսել, բան հայրապետյան, եւ ձեր ձայնի տոնը մի փորձեք բարձրացնել, ավելին քան ես եմ խոսում։ Ինչի՞։ Չի կարելի ավելի բարձր խոսել, քան դուք եք։ Քուլ չեմ տա, որովհետեւ չեք լսում, ինչ եմ ասում ես։ Այսինքն փաստորեն ելի անցանք այդ տղայական արժանապատվությունը։ Տեսեք, այդ ձեր այդ ոճը, պարոն Հայրապետյան, արդեն բոլորին հայտնի է, եւ սա թատրոն ցարքելու տեղ չէ դատարանը։ Դեր դեպքում դες նորից եմ կրկնում եւ վերահաստատում եմ պահանջը։ Վերահաստատում եմ պահանջը, պարոն Հայրապետյան, դատարանում պահպանվում են բոլոր իրավունքները։ Ահա, ասեք։ Թույլ տվեք դատական կարգադիշերին ձեզ զննել։ Սա դիտարկի որպես առաջարկ։ Չնդրեմ, առաջարկում եմ, անգամ զննեք։ Զննեք։ Ես հասկացա, որ այդ նորմերին դուք քաշ ծանոթ եք, որ իրավունք ունեն դատական կարգադիշ ձեզ զննել։ Չէ, ես գիտեմ, որ իրավունք չունեն զննելու, սակայն ինչի՞ թույլ տվեցի, որ իրավունք չունեն։ Ասեմ, որովհետև մեր փաստաբանների պալատը նման դիրքորոշում է ներկայացրել, դրա համար ես ուզում եմ հարգում եմ փաստաբանների պալատի դիրքորոշումը, բայց գտնում եմ այդպես չի։ Ես գտնում եմ, որ փաստաբանը զննության ենթարկվելու չի կարող ենթարկվել զննության։